Սեր Սարգսյանի առաջադրված մեղադրանքը այդ շոուի մի հատվածներ կազմում, թե ոչ, եւ եթե այսօր տերմինը նա Ռոբերտ Քոչարյանի դատավարությունը ավարտի, ըստ ձեզ ինչ օրակարգ պետք է իշխանությունը բերի? Երկու հարց։ Նախ, երրորդ նախագահի հետ կապված տպավորությունը այնպեսին է, հասկանում եք, որ երրորդ նախագահը մեղադրանք ներկայացրեց զուտ նրա համար, որպեսզի որպես մեղադրել իրենց մեղադրել տանձնակիրը վերցնեն, եթե գիտեք, էլի որ նա չբացականի հանրապետությունից։ Տպավորությունը այնպեսին է, որ երրորդ նախագահը մեծ մեղադրանք հարուցրեց միայն նրա համար, որ անձնագիրը վերցնեն, որ ինքը Հայաստանի դուրս չգա։ Որտեղ նա գնաց Զագրեբ։ Գնաց Զագրեբ եւ Զագրեբում որոշակի մեսիջներ հղեց հրապարակային այնտեղ հավաքված եվրոպացի գործիչներին, որ գիտեք ինչա, ձեր անուղակ է սպասացած, էլի ձեր պահանջով եմ իշխանությունը հանձնել ձեր կողմից, հա, պաշտպանված թեկնածուին, սական անցել եմ 2.5 տարի եւ մենք որևից է բնագավառում, որևից է հաջողություն չունենք։ Այսինքն շատ հարցեր նաև անդրադարձավ եւ Ղարաբաղ եւ այլն, բայց հիմնական մեսիջներից մեկը սա է, ձեր պահանջով հանձնել եմ եւ արդյունք չկա, իսկ եւ երկրորդ ոնց որ թե պայմանավորվածությունները խախտվում, որովհետև նա խոսեց ձերբակալությունների մասին եւ այլն, այսինքն ինչո՞ւ պայմանավորվածություններ խախտվելու մասին խոսեց, իսկ հետո դա ի՞նչ պայմանավորվածություններ են, դրա մասին պետք է մտածել, ուստեղ մի հատ հարց է առաջանում կապված նաեւ երկրորդ նախագահի հետ, ի՞նչ է կարծում, ասենք երկրորդ նախագահն ի՞նչ համար է մեղադրվում 2008 թվականին սահմանադրական կարգի ենթադրյալ տապալման մասին, ինքը ենթադրյալ անմեղության կառավարկածը պահպանելով ենթադրյալ տապալել է սահմանադրական կարգը, որին մասնակից են եղել պաշտպանության նախկին նախարարը եւ Երևանի գայազորի պետը եւ աջակցել է Հավատամության խորհրդի նախկին քարտուղար։ Հարց եմ տալի ձեզ. արդյոք Հայաստանում սահմանադրական կարգի ենթադրյալ տապալում կարող էր տեղ ունենալ, եթե դրա մասին տեղյակ չլինեն այն ժամանակվա վարչապետը, որ արդեն ընտրվել է նախագահ, սակայն լիազորությունները չէր ստացել։ Հնարավոր է այդպես բան, որ այն ժամանակվա վարչապետը դրա մասին չի իմանար։ Առնվազն չի իմանար։ Հնարավոր է այն մարդ, որը շատ տեղեկացված էր ամեն ինչից ու հարց է ծագում, բայց ինչու երրորդ նախագահ նրա կողքի նստած չի, երկրորդ նախագահի կողքի նստած չի, ինչու՞, սա մեկ։ Երկրորդ հարցն է առաջանում, տեսեք ինչ մեծ, մի երկու առաջ ինչ մեծ ոգևորությամբ հեռուստաընկերություններին բերեցին դաշտ, հա, տեսեք տեղեկատվական օրակարգն են մտցրեցին, տեսեք Չեխիան հանձնել է նախագահի եղբայրը որդուն, որը կասկածվում է Գոնսալեսը եւ այլ, ու դա ներկայացրեցին, որ տեսեք, հա, ինչ-որ կոռուպցիա դեմ է պայքարում, երրորդ նախագահն ուժում է եւ այլն, եւ այլն, ես դեզ հարց եմ տալի, իսկ դու գիտեք, որ նախագահի երրորդ նախագահի եղբոր մյուս որդին նույնպես դատական գործընթացի մեջ է գտնվում, հա, 2007 թվականին մարտ առավանգելու մեջ, հիշում եք, այդ դատը ինչ ընթացքում ունի, ընդհանրապես լսել եք դրա մասին տեղեկություններ, մարտ առավանգելու մեջ պակաս անկախություն չի, բայց ոնց որ թե ձայն ձուն չկա, հա, այդ դատական գործընթացից ի խախտման միջոցը փոխվում, ինչու՞, սա երկրորդ հարցն էլ է, որ մտածում ենք այդ բանի հետ կապված։ Երրորդ հարց կա իհարկե այստեղ, դեկտեմբերի 9-ին հենց հանրապետականներն էին ասում, նրանցից մեկը, որ այնքան էլ ազնիվ չի եղել քվեարկության այդ գործընթացը, դա իրենք են խոսում, եւ հարց առաջանում, եթե իրենք կասկածներ ունեն, որ այդքան ազնիվ չի եղել քվեարկության եւ քվեարկարտիկների բաշխման հարց, այսպես ասենք, հա, ենթադրյալ այդպես ինչ-որ հարց, բայց ինչու՞ երրորդ նախագահան, որը ՀՀԿ կուսակցության ղեկավարն էր, չհաստարարվեց վերահաշվարկներ իրականացնել, ինչու՞ չհաստարարեց, ասել, բացեք մի հատ հաշվարկենք, իրականում հանրապետականը 56,000 է ստացել, թե չէ, բա որ պարզվեր 56,000 չի, 66,000 է խոսքերում, հա, չէ, որ իրան 4,000 ձայն չէ եկել, յուրաքանչյուր տեղամասում 2 ձայն չէ եկել, 2 ձայն, բա ինչու՞ չբացվեց, դու պատկերացնու՞մ եք ինչ կլիներ, եթե հանրապետական խմբակցությունը այսօր մեր ազգային ժողովում, այն սկզբի 10% ցուցակը նայեք, ու լավ, 10 չասենք, միջա 10 էլ է, ցուցակը նայեք, դու պատկերացնու՞մ եք ինչ կանեն հանրապետական խմբակցության մի քանի հոգին, իհարկե չեն կարող ազգալ քվեարկության արդյունքներ եւ վրա թվականակը քիչ է, դու պատկերացնու՞մ եք ինչ կլիներ, ինչ կանեն այս իմ քայլի ոչ այնքան պատրաստված պատգամավորներին, հա, բայց ինչու՞ երրորդ նախագահ չփանդեց ձայների
ստուգման կամ այդ գրատարտիկների պաշտպան գործընթացը։ Հարցերը չէ, որոնք որ կան։ Ինչ վերաբերում է հանձնելուն գործընթացին, ապա և երրորդ նախագահ Զագրեբի ելույթին, ապա ապրիլին այն ժամանակ, երբ որ Չեխիան ասաց, որ ինքը կալանավորել է երրորդ նախագահ երբոր որդում, կարող ենք ենթադրել, որ արևմուտքը ուղարկի ինքը ձեռքերը լված որոշ, այսպես ասենք, պայմանավորվածություններից, ու դա իդեպ առաջին անգամ չէ, հիշում եք Ուկրաինայի Յանուկովիչին, թե հիշեք եք, 2014 թվականին Յանուկովիչ հանդիմության ղեկավարների հետ մեկի հետ, մի երկուս հետ, երեք հետ, չեմ հիշում, ստորագրեց, ու փող համաձայնագիր, այսպես մի բան անենք, համաձայնագիր, որ ընտրությունները պետք է տեղ ունենան 2014 թվականի դեկտեմբերին, որպես երաշխավոր կանգնած էին Եվրոմիության 3 երկրների արտգործ նախարարները, հաջորդ օրը Յանուկովիչին տապալեցին և արևմուտքը ձեն չհանեց։ Սա ի դեպ արևմուտքի կողմից, Եվրոմիության կողմից իր պարտավորություններին դեր կանգնելու փորձերից մեկն է, ասենք պատմության էջերից մեկն է։ Մյուս էջն էլ հայտնի Կադաֆի հետ կապված պատմություններ, երբ որ Եվրոմիությունը շատ լավ հարաբերություններ Կադաֆի հետ, բայց երբ որ պետք եղավ, իհարկե գիտեք, Եվրոմիությունում ինչքան մարդ կա, որ այս հատկապես այս վերջին մի քանի տարվա ընթացքում, որ Աֆրիկայից արաբական աշխարհից լցվեց Եվրոմիություն, այլ չեմ ասում Լատինական Ամերիկայից, ու քանի տասնյակ հազարներ են, որոնք փաստաթղթեր չունեն, ու այդ մի քանի տասնյակ հազարներից հանգարծակի Գոնսալեսին բռնեցին, էլի պատկերացրեք, մի քանի տասնյակ հազար մարդու չեն կարողանում բռնել իմանալ, որտեղ շատ մարդիկ կան, որ հիմա Եվրոմիությունում ի վերջո 500-800 միլիոն հինանոց մեծ տարածք է, մի քանի միլիոն մարդ այնտեղ հանգիստ իրանց համար առավտից իր գում պտտվում է և այլ չեն կարողանում բռնել, անգամ ահաբեկչություններին իրականացնում, բայց նախագահի եղբոր որդուն հանգած շատ օպերատիվ ձևով կարանավորեցին, դա նշանակում է, որ Եվրոմիություն ուղարկի ձեռքերը լված այդ պայմանավորվածություններից։ Ինչ վերաբերում է երկրորդ հարցին, երկրորդ նախագահին, որ ասեցի կա երկրորդ նախագահի, այ իմացաք, չէ, շոուի խնդիր չկա, որտեղ գիտեք, ինչ երբ որ անդիմադիր մամուլը գրում է, որ 10 շատ երկար ժամանակ, որ հա երրորդ նախագահի եղբայրը 50%-ից այդ հայատեր է բոլոր բիզնեսներում, 10 տարի գրում են և 10 տարի անց որևիցե փաստ չկա, պատկերացնում եք երրորդ նախագահի եղբայրը ընտանիքի ամենաազնվագույն մարդն է ըստ վարչապետի հարցադրության։ Այն դեպքում, երբ որ ազգային ժողովի վարչարարության մի ղեկավար ինչ որ Մալբարո ծրագրում ինչ որ փաստաթուղթ է իրան ինչ որ մի քանի ժամ ուշ դնելու համար կալանավորվում է մոտ 28, իսկ երրորդ նախագահի եղբայրը որևիցե օրեն չի խախտել, Քրիստոսի սրբությունն է պաստորեն պարզվում էլ ըստ վարչապետի, դրա համար այստեղ կարող ենք ասել, որ հա եւ դրանից հետո որևէ փաստ չկա, տարուկես հետո ընդամենը գտնում են 1 միլիոն դոլարի յուրացում եւ հարց առաջան, բա որ այդ 1 միլիոն դոլարը հանգած Բարսեղ Բերլարյանը ոտերի դրա, չէ՞, բան է կապած, վերցեց ու փակեց, ասաց լավ, ես ընդունում եմ, որ 1 միլիոն դոլար ձեղ արարություն եմ, կար ընդունում եմ, շատ կեր կան, չէ՞, ասենք փոխատուցում են դուրս եկել, որ փոխատուցեց, ինչ, քրեական գործը փակվելու է, վերջ։ Այսինքն երրորդ նախագահն այլևս ոչ մեղ չունի, 1 միլիոն դոլարի հարց էր, ընդամենը ամբողջ պատմությունը 1 միլիոն դոլար է, այն դեպքում, երբ որ գրում են, որ երրորդ նախագահ անդիմադիր մամուլ է գրում, քրեա օլիգարխի համակարգի ղեկավարն է, պարզվեց այդ ամբողջ ղեկավարությունը 1 միլիոն դոլար է ընդամենը։ Հա, ասել մերժի Սերժի նախագիծը ճիշտ է կասում, ընդամենը 1 միլիոն դոլարը պետական բյուջեից յուրացման համար է, պատկերացնում եք 1 միլիոն դոլար։ Հիմա ինչ վերաբերում է երկրորդ նախագահի հետ կապած, այ ասում եք դատական գործը բան անի, ավարտի ինչ հարց են վերելու, գիտեք այդ դատական գործը, ոնց որ երբ որ նայում եք, տեսնում եք, որ դա մի քանի հարց է առաջացնում, նախ երկրորդ նախագահի գործը դա իրավական գործընթաց չէ, այլևս դա քաղաքական գործընթաց է, այն պայից, երբ որ դատավորը դիմեց սահմանադրական դատարանին համապատասխան հոդվածի սահմանադրականությունը ստուգելու համար և դրանից հետո վարչապետի կոչով շրջափակվեց դատական համակարգը, դատարանները, միջև հետ էլ իհարկե կարող ենք ասել, բայց այդ պահից սկսած դա ամբողջովին քաղաքական գործ է, սա իգիտություն, սա իհարկե իրավական շղարշը կա, իրավիճակը դատարանի շենք է, դատավոր է, փաստաբան է, բայց սա քաղաքական գործընթաց է։